Շնորհակալություն Տիկին Սարգսյան արդից օգտվելով եւ քանի որ հարց տալու համար ժամանակը չէր բավարարում ես որոշեցի մոտենալ ամբիոնին եւ այստեղից խոսել մի շատ խնդրահարույց եւ բազմաշերտ խնդրի մասին օրերս ըստ պաշտոնական տեղեկատվության թափառող շներից վախենալու հետևանքով դպրոցական երեխաները դպրոց գնալու ճանապարհին վազել էին եւ նրանցից մեկը վայրեր ընկել, ցավոք սրտի գլուխը հարվածել էր սալիկներին եւ այդ երեխան մահացել էր, ինչի կապակցությամբ ես ցավակցում եմ հարազատներին։ Դրան հաջորդեց թափառող շների հանդեպ ատելության արշավ եւ փաստացի մենք արդեն 3 հրազդանում ականատես ենք եղել շների սպանդի։ Առանձնակի դաժանությամբ վերացրել են թափառող շներին, նրանց վրա մի քանի անգամ կրակել են եւ սա էլ արդեն այսպես բորբոքել է եւ ցասում է առաջացրել կենթանասերների շրջանում։ Այս երկու դեպքերը եւ սրանք ցավոք սրտի առաջին անգամ չէ, որ մենք ականատես ենք լինում այսպիսի ցավալի դեպքերի։ Փաստացի հասարակությանը բաժանել է երկու մասի։ Մարդիկ, ովքեր ասում են, որ պետք է միանշանակ վերացնել թափառող կենդանիներին, եւ կենդանասերներ, ովքեր ասում են, որ մարդիկ իրենց վերաբերմունքով են բերում հանգեցնում այն բանին, որ կենդանիները իրենց վրա հարձակվեն եւ այլն։ Գիտեք, այստեղ ես չեմ ուզում քննարկել, թե կողմերից ով է ճիշտ եւ ում փաստարկներն են առավել ծանրակշիռ, բայց մեկ բան ակնհայտ է. Սա միանշանակ կառավարության եւ իրավապահ մարմինների թերի աշխատանքի հետևանքն է, որովհետեւ կառավարությունը առնվազն պետք է ապահովի ստերջացման այդ համակարգը, որը թերի է կատարվում եւ այնտեղ էլ, եթե խորանում ենք բազմաթիվ կոռուպցիոն դեպքերի, կարող ենք ականատես լինել, եւ իրավապահ համակարգը, որը հանդուրժում է այս անպատժելիության մտնոլորտը։ Եվ վերջում ցանկանում եմ տեղեկացնել, որ այսօր ժամը 14:00-ին կենդանասերները գլխավոր դատախազության մոտ բողոքի ցույց են իրականացնել։